Եվ վերջին պատերազմը եւ իրադարձությունների հետագա զարգացումը ցույց տվեցին, թե որքանով է Ռուսաստանը հետաքրքրված տարածաշրջանով եւ համապատասխանաբար Հայաստանում իշխանության մեջ գտնվող իր մարդկանցով։ Կոնկրետ մարդկանց վրա խաղադրույք անելն ու նրանց առաջ տանելը բոլոր գերտերությունների համար ընդունված գործընթաց է։ Նրանք սովորաբար ընտրում ու աջակցում են այն հավանական առաջնորդներին, ովքեր վայելում են բնակչության մեծ մասի վստահությունն ու դրական վերաբերմունքը։ Ռուսաստանի պարագայում այս կանոնը չգործեց, քանի որ բացի հատուկ ծառայություններից ու տարածաշրջանային պատասխանատուներից, այստեղ ակտիվորեն աշխատում են նաև մասնավոր խմբեր, որոնք հետապնդում են իրենց սեփական շահերը, ռուսական պետական շահի հետ ոչ մի առնչություն չունեցող։ Արցախյան ընտրություններից առաջ ինձ է դիմել հենց այդ 5-րդ շարասյունը, որպեսզի աջակցեմ ու առաջ մղեմ նրանց թեկնածու Վիտալի Բալասանյանին։ Վերջինս բավականին ենթարկվող ու կառավարելի անձնավորություն է, ինչն էլ վկայում է, որ նա կդառնա հարմար տեղական կամակատար եւ կիրագործի Արցախը Հայաստանից տարանջատելու ծրագիրը։ Միակ խնդիրը նրա ցածր վարկանիշն էր բնակչության մոտ։ Այդ ժամանակ նման առաջարկով ինձ մոտեցել էր Գառնիկ Իսագուլյանը, ով արդեն երկար ժամանակ աշխատում էր 5-րդ Չարասյան համար։ Միևնույն ժամանակ սպասարկում տարբեր շրջանակների, այդ թվում նաեւ Քոչարյանա-Սերժական շահերը։ Ես կտրականապես հրաժարվեցի դառնալ հակահայկական այդ ծրագրի մասնակիցը եւ գերադասեցի իմ հայրենիքի շահը խոստացված անձնական օգուտներից։ Համագործակցության մերժում ստանալով Իսագուլյանն անցավ սպառնալիքների։ Ինձ տեղեկացրին, որ իմ դեմ լրատվամիջոցներով կեղտ օտարշավ են սկսելու, ինչպես նաև զրկելու են Ռուսաստան մուտք գործելու իրավունքից։ Չնայած այս հանգամանքին, որ ես գիտեի, թե ում հետ գործ ունեմ, այնուամենայնիվ ենթադրում էի, որ սպառնալիքներից այն կողմ նրանք չեն անցնի, բայց ինտրիգներով եւ ռուսներին ուղված կեղծ զեկուցագրերով առ այն, որ ինձ վրա անհրաժեշտ է ճնշում գործադրել, նրանց հաջողվեց կորզել այդ արգելքը։ Այնուամենայնիվ ես չեմ զղջացել իմ որոշման համար, նույնիսկ նման գին վճարելով։ Ես բազմիցս ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, որ ընդունում եմ քաղաքական ու պետական գործչի միայն մեկ հայամետ դիրքորոշում եւ այլ վարքագիծ ինձ համար ընդունելի է։ Այո, ես միշտ ընդգծել եմ, որ մեր երկրի աշխարհագրական դիրքերից ելնելով մենք կոչված ենք Ռուսաստանի հետ գործընկերության, բայց այդ գործընկերությունը պետք է իսկապես լինի հավասարազոր։ Ես միշտ բաց եմ արտահայտվել եւ եթե քննադատել եմ Ռուսաստանին, ապա Միացյալ Հայրենիքից ուղված սխալ գործողությունների եւ որոշումների պատճառով։ Եվ եթե ես միշտ պատրաստ եմ Ռուսաստանի Դաշնության պաշտոնական ներկայացուցիչների հետ երկխոսության ու համագործակցության, ապա 5-րդ Չարասյունների հետ խոսելու բան չունեմ։ Վերջերս տեղի ունեցած Հայաստանի խորհրդարանական ընտրություններին այդ խմբերը կրկին ակտիվացել են։ Ավելին, այսօր նրանք բաժանվել են բազմաթիվ ճյուղերի եւ նրանցից յուրաքանչյուրը ձգտում է առաջինն ապացուցել իր ռուսամետ կողմնորոշումը, չխորշելով անգամ հայ ժողովրդի եւ պետության շահերը ոտնահարելուց։ Իհարկե կարող եմ այդ բազմիցս վերավաճառված խմբերին խորհուրդ տալ դադարեցնել իրենց անձնական շահերը Ռուսաստանի պետական շահ ներկայացնելուց, բայց հասկանում եմ, որ դա ժամանակի անիմաստ կորուստ է։ Ուսի դիմում եմ իմ հայրենակիցներին եւ կոչ անում սթափ վերլուծել ցանկացած տեղեկատվություն, չհավատալ լրատվամիջոցների կեղծիքներին ու շահարկումների այն պատկերին, որը մատուցվում է 5-րդ Չարասյան կողմից։ Մենք ունենք միայն մեկ ելք եւ այն հայտնի է՝ մեզ անհրաժեշտ է հզոր բանակ, եւ այն մեզ պետք է ոչ թե պատերազմելու, այլ մեր պայմաններով խաղաղություն պարտադրելու համար։ Վերջերս Ալիևը հայտարարել է իր բանակի եւ ռազմական բյուջեի չափի ավելացման մասին։ Սա նշանակում է, որ նա ցանկանում է մի մաս փոկել նաեւ Հայաստանից։ Հետևաբար մենք պետք է շտապենք, ոչ ոք դրսից չի գա հայ ժողովրդին արտաքին թշնամուց փրկելու համար։ Մենք ինքներս պետք է դա անենք։ Սա է Հայաստանի գերակապետական շահը։ Իսկ բոլոր նրանք, ովքեր աշխատել են հայերի պարակտման եւ մեր երկիրը թուլացնելու նպատակին, վերջապես պարտավոր են սթափվել գոնե հիմա, երբ մենք կանգնած ենք գոյության սպառնալիքի առջև։ Կլինի 2021 թվականին եւս մեկ արտահերթ ընտրություն՝ հունիսի 20-ի տակ հետքը Երևանում։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի գլխավոր խորհրդական կրթության գիտության նախկին նախարար Արայիկ Հարությունյանը հայտարարել է Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանից ունեցած դժգոհության մասին, որ նա արտահերթ ընտրությանն ակներև չի աջակցել ԿՊ-ին։ Հարությունյանը ասել է, թե դա խնդիր է եւ թիմում քննարկում են այն։ Այդ հայտարարությունը առաջացնում է մի շարք հարցեր եւ տալիս
որոշակի դիտարկումների տեղիք։ Մասնավորապես Արտյոմ Արայք Հարությունյանի հայտարարությունն արտահայտում է թիմի առաջնորդ Նիկոլ Փաշինյանի կարծիքը, թե փորձում են այդպիսով կարծիք ձևավորել Նիկոլ Փաշինյանի մոտ։ Համենայն դեպս արվել է հայտարարությունը, որը անկասկած ստեղծելու է տպավորություն, որ հենց Փաշինյանն է արտահայտում անվստահություն գործող քաղաքապետ Հայկ Մարությանին։ Հետևաբար միթե Արայք Հարությունյանը չէր կարող պատկերացնել իր հայտարարության այդպիսի ընկալման անխուսափելիությունը։ Հազիվ թե, ըստ այդմ, եթե նա արել է դա առանց վարչապետի հետ համաձայնության կամ քննարկումների, ապա փաստորեն նշանակում է, որ այդպիսով կառավարող մեծամասնության մի մասը ճգնաժամ է հարուցում մյուս մասի համար։ Եթե հայտարարությունն արվել է վարչապետի հետ համաձայնեցված, ուղղակի թե անուղղակի, ապա դա նշանակում է, որ ԿՊ-ի օրակարգում քաղաքապետի հարցը հայտնվել է բավականին առաջնային դիրքում, եթե այն բարձրաձայնվում է արտահերտ ընտրության ավարտից օրեր անց։ Ընդ որում, այստեղ կարող է եւ լինել ոչ թե հենց Հայկ Մարության քաղաքապետի հարց, այլ ընդհանրապես քաղաքապետի այդ խնդրի քաղաքական իմաստով։ Այլ կերպ ասած, արտահերտ ընտրությանը ստանալով քվեների 54%-ը Նիկոլ Փաշինյանը փորձում է այդ տակ հետքով լուծել մի ընտրական գլխացավ եւս Երևանի քաղաքապետի ընտրությունը, որը ֆորմալ իմաստով ընդամենը համայնքի ղեկավարի ընտրություն է, բայց դե ֆակտո իմաստով այն քաղաքական առնվազն կիսահամապետական, իսկ Հայաստանի դեմոգրաֆիական տնտեսական պատկերի ֆոնին էլ ըստ էության 2-3-ով համապետական ընտրություն է, հաշվի առնելով Երևանի տեսակարար կշիռը Հայաստանում։ Երևանի քաղաքապետի հերթական ընտրությունը, ինչպես հայտնի է, 2022 թվականին է։ Դա նշանակում է, որ 2021 թվականի արտահերտ ընտրությունից հետո կառավարող ուժը 2022 թվականի աշնանն ընդառաջ հայտնվելու է գրեթե համապետական հերթական ընտրության շեմին։ Անկասկած է, որ Երևանի քաղաքապետի ընտրությունը անհաջողությունը լրջագույն քաղաքական ազդեցություն է ունենալու ԿՊ-ի համապետական քաղաքական դիրքի վրա։ Ինչպեսին կլինի ուժերի հարաբերակցությունն առանց այդ անցնող 1 տարվա ընթացքում, բավականին բարդ է ասել աշխարհակաղակական եւ ռեգիոնալ շատ բարդ միջավայրի պայմաններում։ Հետևաբար ԿՊ-ի թիմը կարող է դիտարկել Երևանի քաղաքապետի ընտրության այդ լուրջ հարցի լուծումը, այսպես ասած, առաջ բերելու մասին, իրականացնելով 2021 թվականին համապետական հաղթած ընտրության տակ հետքով։ ՀՀԿ-ն այս խորհրդարանում ներկայացված է լինելու, ինչպես է գնահատում Արթուր Վանեցյանը, կարող է ընդհանրապես ներկայացնել ՀՀԿ-ն։ Ալեքսանյան. Վանեցյանը ներկայացնում է պատիվ ունեմ դաշինքը, ՀՀԿ-ն առանձին ներկայացված չէ։ Ես չգիտեմ, ազգային ժողովում այդ դաշինքը կմնա, չի մնա։ Դա կապված է նաև իրենց հարաբերություններից։ Ես չեմ բացառում, որ ՀՀԿ-ն ու Վանեցյանը խորհրդարանում միասին հանդես չգան։ Դա կախված է նրանից, թե խորհրդարանում նույն խմբակցությունում կլինեն, թե ոչ։ Հարց. Սա ՀՀԿ-ի հաղթանակն էր, թե ոչ, որ ամեն դեպքում մտան խորհրդարան։ Ալեքսանյան. Դե իրենք ընդամենը օրենքի ուժով մտան խորհրդարան որպես երրորդ ուժ։ Սա ես հաղթանակ չեմ համարում, քանի որ իրենք չհաղթահարեցին 7%-ի շեմը։ Կարծում եմ, ինչքան ՀՀԿ-ն, այնքան էլ հայրենիք կուսակցությունը դեր ունեցան եւ երկուսը միասին ստացան այս արդյունքը։ Դա միայն ՀՀԿ-ի խնդիրը չէր, սպասելիքներն ավելի մեծ էին, եւ ես էլ մտածում էի, որ այդ երկու ուժերը, որոնք տեղերում ունեն առույցներ, ավելին կարող էին ստանալ, բայց այն, որ չկարողացան 7%-ը հաղթահարել, դա ինչ-որ բանի մասին խոսում է։ Հարց. Վանեցյանը հայտարարեց, որ նախկին 3 նախագահների ժամանակ թալանված գումարների մեծ մասն իր ԱԱՑ տնօրեն եղած ժամանակ վերադարձվել է պետբյուջե։ Ինչպես է գնահատում այս հայտարարությունը, ստացվում է, որ այդ թալանած ղեկավարներից մեկի հետ էլ ճանապարհ է անցնում։ Ալեքսանյան. Ճիշտ ասած, ես Վանեցյանի եւ ՀՀԿ-ի միացումը ճիշտ չեմ համարում, սովորաբար 1+1 հավասար է 2, բայց քաղաքականության մեջ լինում են դեպքեր, երբ ասենք 2+2 հավասար է 1-ի կամ 3-ի։ Ես այդ միանալը քաղաքական առումով հենց սկզբից ճիշտ չէի համարում, որովհետև Վանեցյանի կուսակցությունը լրիվ այլ հիմքեր ունի, ՀՀԿ-ն այլ։ Ժամանակի առումով էլ Վանեցյանի հայրենիքը բոլոր դեպքերում նոր կուսակցություն է, այնտեղ մարդիկ էլ փորձով զիջում են։ Բոլոր դեպքերում այդ միացումը տարօրինակ էր եւ ՀՀԿ-ի տեսանկյունից, եւ Վանեցյանի։ Համենայն դեպս դա արհեստական
բան եմ համարում, թե դրա նպատակն ինչ էր, ով ու ինչքանով օգուտ պետք է տար, ես չգիտեմ։ Ես էլի եմ ասել, որ այդ դաշինքն արդյունք չէր կարող տալ, բայց երևի ՀՀԿ-ն փորձել է դեմքը փոխած մտնի խորհրդարան, իսկ հայրենիքին էլ ՀՀԿ-ի փորձն է պետք եղել։ Տրամաբանությունը դրան է տանում, բայց դա չէր կարող լավ արդյունք տալ, եւ ես լավ արդյունք չէի սպասում։ Հարց. ՀՀԿ-ն շանս ունի վերափոխվելու, նոր դեմքերով հանդես գալու, ի վերջո ամբողջ քարոզարշավը Սերժ Սարգսյանը տարավ։ Ալեքսանյան. Ես միշտ ասել եմ, որ ՀՀԿ-ն եւ ընդհանրապես այն կուսակցությունները, որոնք իշխանություն են լինում, հետո թողնում են իշխանությունը, իրենք քաղաքական նոր ասպարեզ մտնելու համար անպայման պետք է եւ իրենց դեմքը փոխեն եւ բովանդակությունը փոխեն։ Պետք է անպայման ընդունեն իրենց անցած սխալները, փորձեն սխալների ուղղում անել, չկրկնել այդ սխալները։